մասին։ Ի՞նչ ա տեղի ունեցել։ Այս մարդիկ եկել են խոստումով կոռուպցիան արմատախիլ անելու, կոռուպցիոներներին նստեցնելու, որևէ բան չեն արել, եկել է ընտրություն, դուք իրենց հարցնում եք, բայց ձեր խոստումները ինչ եղան, 6 ամիս առաջ ոտու ձեռ ընկած, այսպիսի փնթի գործեր են հրապարակում, հմեկը ռեպորտաժներ է պատրաստում, այն կարգի փնթի, որ մեկի գործի մեջ copy paste կա լրիվ ուրիշ մարդու գործը։ Այդ կարգի գործերով ձեզ ուզում են ասեն՝ մեզ քվե տվեք, 8 տարի ղեկավարել ենք երկիրը, նախընտրական խոստումները չենք արել, որ 13 տարի ղեկավարենք, որ 4.5 տարի էլի բան չանենք, վերջին 6 ամիս ընտրություններից առաջ գանք ձեզ ասենք, էլի կոռուպցիայի դեմ ենք պայքարում, խաղաղություն ենք բերում։ Ես ուզում եմ դուք լավ հասկանաք, ՔՊ-ին ընտրել նշանակում է ընտրել, որ իրենք 4.5 տարի էլի բան չանեն, վերջի 6 ամիսը ոտու ձեռ ընկած գան ձեր դռները, խոստանան նույնը, ինչ որ նախորդ ընտրություններին են խոստացել, խաբեն ձեզ, այս գործերը էլի ցենց ուռճացված թվերով ներկայացնեն ու ոչինչ չանեն հաջորդ 4.5 տարիներում։ Հիմա մենք հասկանանք, այս ուժը սուրբ է, թե նույն այսինքն նույն կոռուպցիայի մեջ թաթախված բանն է, ուժն է, ուղղակի բրենդավորել են դա։ Գիտեք, ձեզ որևէ մեկը կոռուպցիայի դեմ պայքարին ոչ մի բան չէր կարող ասել։ Ես անձամբ իմ ընտանիքի որևէ անդամի անգամ չեմ պաշտպանի, եթե որևէ այդպիսի գործում թաթախված լինի։ Բայց ձերը կոռուպցիայի դեմ պայքար չի, ձերը քաղաքական վրեժխնդրություն է։ Դուք կոռուպցիոն գործերը հարուցվում են մենակ նրանց նկատմամբ, այսինքն հիմնականում նրանց նկատմամբ, ով ձեր դեմ ակտիվ խոսում է։ Հովիկ Աղազարյանի դեմ կոռուպցիոն գործ հարուցվեց ձեր հետ չհամաձայնվելուց հետո։ Մի երկու դեպք կա, որ ձեր նախկին թիմակիցներ, թիմակիցներ իրանք քավության նոխազներն են։ Իրանք են դերակատարություն են անում, որ ձեր դեմքը պիտի լվան, որ դուք գաք էս ամբիոնից, ասեք՝ մենք հո մենակ ընդդիմադիրների դեմ չենք պայքարում։ Ասեմ, կոռուպցիայի դեմ եք ուզում պայքարեք, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ, ով ձեզ որևէ բան կասեր, եթե ընդդիմադիրների շարքում լիներ Սերգեյ Բագրատյանը։ Սերգեյ Բագրատյանի կնոջ հանքից ինչ կա։ Ինչ կա։ Հետքին դատի տվեք, հետքի քննություն, մի, հա, մի բան արեք, մի անհանգստացեք։ Հիմա, հիմա, Տեղից, հիմա, պարոն Բագրատյան, տեղում խնդրում եմ, տեղից 25 միլիարդի, 25 միլիարդից, անիֆի 25 միլիարդից ինչ կա։ Աննա Հակոբյանի, Աննա Հակոբյանի, հանգստացեք, դուք այստեղից ելույթ կունենաք։ Հերքումը տարածեք, եթե հերքում եք, ես հետք լրատվականի հետաքննությանն եմ հղում անում, ինչ եք ուզում։ Լսեք, կգաք այստեղից կհերքումը կտարածեք, դուք ինչ հերքումները չեք տարածում ու մի վատացեք։ Հանգստացեք, հանգստացեք։ Տիկին Վարդանյան, մի վայրկյան։ Պարոն Բագրատյան, խնդրում եմ։ Ձեր ջղաձգումները ձեզ պահեք։ Նորմալ խոսեք։ Խնդրում եմ մի րոպե անջատեք, էլի։ Պարոն Բագրատյան, խնդրում եմ տեղից մի արձագանքեք։ Տիկին Հակոբյան, դուք նույնպես։ Համեցեք, շարունակեք։ Հիմա Միացրեք խոսափողը։ Աջափնյակի մետրոյից ինչ կա։ 8 տարի խոստացել եք Աջափնյակի մետրոյի նոր կայարան, այդ գիտեք ինչ դարձավ վերջը։ Վերջը քրեական գործ դարձավ։ Վերջը քրեական գործ դարձավ ձեր նախընտրական հերթական խոստումը։ Այն օլիգարխների դեմ, որ հայտարարում եք պայքարում են, ո՞նց եք պայքարում։ Իրանց հարկային ու մաքսային արտոնություններ տալով, հետո իրանք մուծվում են Իմ Քայլը հիմնադրամին, հետո Իմ Քայլը հիմնադրամը անվճար դասընթացներ է անում, ու բան է անում, կրթաթոշակային ծրագիր է անում, նախընտրական տարում, այ տենց եք պայքարում կոռուպցիայի դեմ, սա կոռուպցիա է, թե կոռուպցիայի փաթեթավորումը։ Ուղղակի ավելի սիրուն է հիմա ձեր կոռուպցիան, հա, գռեհիկ տեսք չունի։ Այսինքն ձեր խնդիրը էդ էր, բա ժողովրդին ասեիք, որ գալու էիք, փաթեթավորեիք։ Բրենդինգային ընկերություն էիք, դա ասեիք դուք, որ այդ կոռուպցիան ավելի նենց եք անելու, որ մարդիկ չկարողանան ծերը գտնել ու տեսնել։ Մի հատ էլ թեմա, որից քիչ է խոսվում, այս թմրա համաճարակը, որ այս երկրում կա, դա կոռուպցիա կա այդտեղ, թե չկա։ Ո՞նց է լինում, որ դուք ցանկացած ընդդիմադիր գիտեք ինչ է շնչում, ում հետ է հանդիպում, ինչ է անում, բայց չեք կարողանում բացահայտել, ովքեր են դպրոցի մոտ թմրադեղեր վաճառում։ Չեք կարողանում, ուզում եք, չեք կարողանում գտնել, ուզում եք, չեք կարողանում պայքարել, թե շահառուները ձեր մեջ են նաև։ Ուզում եք, չեք կարողանում գտնել այդ մարդկանց, այսինքն Հայաստանում կա մի հատ տենց բիզնես կայացած համակարգ կա, իշխանությունը չի կարող բացահայտի։ Ընդդիմադիրը գնում է Գյումրի, իրան դիմավորում են այնտեղ ուժայինները։ Հիմա ես նաև վերջում անդրադառնամ էլի այս ասֆալտը, այն ասֆալտը, որը դուք հպարտանում եք, 8 միլիարդը ընդհանրապես ձեր վարկը, որ այդքան փաթաթել եք բոլորիս վզին, լավագույն ապացույցն է, 8 միլիարդով Հայաստանում հնարավոր էր նենց տեսանելի արդյունք ունենալ, թիփեր կառուցել, ատոմակայաններ կառուցել։ Ինչ եք արել այդ։ Ուր է փոշիացել։ Հեսա գալու են ասեն դպրոց են կառուցել, դպրոց կառուցել, բայց բյուջեի աճով ինչ եք արել։ Այդ ձեր պարտավորությունն է, որ մի կառավարությունը դպրոց չի կառուցել։ Այսինքն այդ միլիարդավոր է, որ վերցրել եք, ձեզնից շատ ենք երևի կառուցել։ Հիմա եւ այս ջղաձգումների մասին երեկվա, այսօրվա ես չեմ հասկանում, ձեր խնդիրը ո՞րն է։ Գյումրիի ընտրության արդյունքները դուք չեք բողոքարկել։ Գյումրիում հակաօրինական բան է տեղի ունեցել։ Ինչի դեմ եք պայքարում, ինչը թույլ չեք տալու։ Թող Փաշինյանը հրովարտակ արձակի, որ Հայաստանում արգելված են, ինձ ընդհատել են, հիմա կավարտեմ։ Որ ես եմ որոշում իմ հետ տենց խոսալ, տիկին Վարդանյան, չի կարելի։ Այսինքն շուռ գալ ձեռքով ինձ ասել, ինձ ընդհատել են, ես հեսա կավարտեմ, ավարտվեց ձեր ելույթը, նստեք ձեր տեղը։ Հա, այսինքն դա նշանակում է, որ բանախոսը պետքա շուռ գա ազգային ժողովի նախագահին ձեռով անի, ասի ես կորոշեմ, ուրեմն ես եմ ստեղ որոշելու, ազատեք ամբիոնը։ Հովիկ Աղազարյան, համեցեք։ Պարոն Բագրատյան, պարոն Բագրատյան, լռություն, պարոն Խաչատրյան, լռություն։ Խնդրեմ, պարոն Աղազարյան, համեցեք։ Պարոն Բագրատյան,